Ինչի՞ են ասֆալտի վրա շատ կենտրոնանում, որովհետև ասֆալտից հետ է բանը, ասֆալտը ամենա, ինչի ենք մենք ասֆալտը սիրում ի վերջո, որովհետև ասֆալտը այդ ասֆալտը դա տենց այդ բառը խանդաղատանքով է պետք արտասանել, հետևաբար այդ ասֆալտը այդ բան չի, այն ասֆալտը չի։ Ինչի՞ են ասֆալտի վրա շատ կենտրոնանում, որովհետև ասֆալտից հետ է։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես լսեցիք, Նիկոլ Փաշինյանի ձայնագրությունն էր, որ մեծ ուրախությամբ եւ մեծ հրճվանքով խոսում էր ասֆալտի մասին, ասֆալտի դերի նշանակության մասին։ Ես ուզում եմ խոսել մեր ճանապարհների անորակ ասֆալտապատման մասին։ Ուզում եմ խոսել այս օրերի ընթացքում Երևան քաղաքում խայտառակ ճանապարհների մասին։ Ուրեմն ինչ են ասում իշխանությունները։ Իշխանություններն ասում են դե ասֆալտը ասֆալտ է, բայց պարզվում է, որ ասֆալտը ասֆալտ չի, ժողովուրդ, ասֆալտը ասֆալտ չի։ Ասֆալտը ասֆալտ չի, քիչ է, քիչ չի։ Մի հատ էլ այն միլիարդավոր դրամները, որ մեր հարկատունները վճարում են ասֆալտ անելու համար, մսխվում են այդ փողերը։ Մսխվում են բառից բուն իմաստով։ Ես հիմա ուզում եմ ձեզ ներկայացնել ասֆալտապատման աշխատանքների մեղմ ասած ոչ բարվոք վիճակը։ Ոչ հաստությունը, ոչ խորությունը, ոչ որակը հեռու են այն ստանդարտներից եւ այն նորմերից, որ պիտի կատարվի։ Դուք պատկերացրեք, եթե 1-2 սանտիմետր, եւ դա ապացուցված փաստեր են, 1-2 սանտիմետր խնայեն, թույլ կտաք խոսենք, կներեք, որ ձեզ խանգարում ենք։ Այն 1-2 սանտիմետրը, որը որ այսպես ասած եւս են անում, դա միլիարդավոր դրամներ է, սիրելի հայրենակիցներ։ Հիմա ինչ են ասում, ասում է, դե այդ ասֆալտն էլ քանդվել է, որովհետև աղ ենք շաղ տվել։ Չէ, կարող է աղի տեղը դուք շաքարավազ եք շաղ տվել, որովհետև անձրևից հետո հալում է։ Եվ զարմանալի է, էլի, աշխարհում գրեթե մի տեղ չկա, որ ասեն, որ աղ շաղ տալուց հետո, իբր աղ շաղ տալուց հետո նման խրամատներ կարող են առաջանալ եւ մեր հայրենակիցները այդ խրամատների մեջ ընկնելով անհասանելի են դառնում։